65 ռազմական գործարան, փակ բաժնետիրական ընկերությունը, Գառնիլեր գիտարտադրական միավորում, բաց բաժնետիրական ընկերությունը միացման ձևով վերակազմակերպելու մասին կառավարության որոշման նախագիծը, որի նպատակն է երկու ընկերությունների արտադրական և զորահավաքային հզորությունների միավորման միջոցով առավել արդյունավետ դարձնել վերջիններիս կողմից իրականացվող ռազմական նշանակության ապրանքների արտադրության, վերանորոգման և արդիականացման գործընթացը։ Պարոն վարչապետ, ծամեր կառավարության քաղաքականության իրականացման ուղված որոշումը բարձրացնելու արդյունավետությունը պետական մասնակցությամբ ձեռնարկությունների, սա մի մասն է ավելի լայն գործընթացի, որ ռազմաարդյունաբերական պետական կոմիտեի կողմից իրականացվելու է ռազմաարդյունաբերության ոլորտում արդյունավետության բարձրացման տեսակետից։ Որոշման նախագիծը համաձայնեցված է շահագրգիռ պետական մարմինների հետ, ինչպես նաև հավանության է արժանացել նախարարական պետական կոմիտեի նիստում։ Խնդրում եմ հաստատել։ Հարցեր, առարկություն չկա։ Հաջորդ հարցը խնդրեմ։ Հարգելի գործընկերներ, ձեր քննարկմանն է ներկայացվում Մոնտե Մելքոնյան անվան ռազմամարզական վարժան հիմնադրամ ստեղծելու և վարժանի կանոնադրությունը հաստատելու մասին Հայաստանի Հանրապետության կառավարության որոշման նախագիծը, որի նպատակն է հիմնադրամի ստեղծմամբ առավել խթանել Մատաղ Սերնդի ռազմամարզական կրթության շուրջ 20 տարվա փորձ ունեցող Մոնտե Մելքոնյանի անվան ռազմամարզական վարժանի գործունեությունը, ապահովելով նրա ինքնավարությունը կրթական, կառավարման և ֆինանսատնտեսական ուղղություններով։ Նախատեսվում է նաև Դիլիջան քաղաքում գտնվող անշարժ և շարժական գույքը անհատույց օգտագործման իրավունքով հանձնել հիմնադրամին։ Պարոն վարչապետ, պետք է ասեմ, որ վարժանի հետ կապված մեր քայլերը արդեն տվել են իրենց արդյունքը։ Առաջին անգամ այս տարիների ընթացքում 3 դիմորդ ենք ունեցել յուրաքանչյուր տեղի կտրվածքով, անցկացվել են բավականին մրցակցային քննություններ և կարծում եմ ունենք սաների նոր որակ և նոր կառուցվածք նաև, այժմ ավարտվում է նոր մասնաշենք տեղափոխվելու այդ ողջ գործընթացը, և ինչպես և պլանավորում էինք, ես ակնկալում եմ, որ առաջիկա ուսումնական տարվա ընթացքում Մոնտե Մելքոնյանի անվան ռազմամարզական վարժանը իրոք իր տեղը կզբաղեցնի Հայաստանի լավագույն ուսումնական հաստատությունների շարքում, թե ակադեմիական, թե ռազմամարզական կրթության և բոլոր մնացած ուղղություններով։ Համաձայնեցված է շահագրգիռ բոլոր մարմինների հետ, ձեր թույլ տվությամբ 2 օր կվերցնենք լրացուցիչ շտկումներ տեխնիկական կատարելու համար, խնդրում եմ ընդունել որոշման նախագիծը։ Շատ լավ, հարցեր, առարկություն ցեկուսողին չկա, շնորհակալ եմ, հաջորդ հարցը։ Մեծարգո պարոն վարչապետ, ձեր քննարկմանն է կառավարության քննարկմանն է ներկայացվում Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության համակարգի հաշմանդամության զինվորական կենսաթոշակի իրավունք ունեցող նախկին զինծառայողների և զոհված մահացած զինծառայողների ընտանիքների բնակարանային ապահովության կարգը հաստատելու և Հայաստանի Հանրապետության կառավարության 2005 թվականի հունիսի 9 համար 947 որոշման մեջ լրացում կատարելու մասին Հայաստանի Հանրապետության կառավարության որոշման նախագիծը, որի համաձայն հստակեցվում են Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության համակարգի հաշմանդամության զինվորական կենսաթոշակի իրավունք ունեցող նախկին զինծառայողների և զոհված մահացած զինծառայողների ընտանիքների բնակարանային ապահովման գործող ընթացակարգերը, նպատակ ունենալով առավել թափանցիկ և հասցեական իրականացնել բնակարանային ապահովության գործընթացը։ Սա այն հանձնարարականն է, ըստ որի մենք պետք է արագացնենք տարիների ընթացքում կուտակված զոհված զինծառայողների անօթևան ընտանիքների բնակարանային ապահովման և առաջի կարգի հաշմանդամություն ունեցող զինծառայողների անօթևան զինծառայողների և բարելավման կարիք ունեցող զինծառայողների բնակարանային խնդիրները, ինչպես առիթ եմ ունեցել զեկուցելու հատկացված միջոցների հաշվին, հնարավոր լինելու մինչև այս տարվա վերջ այդ խնդիրը առաջի կարգի հաշմանդամություն ունեցող զինծառայողների և զոհվածների ընտանիքների մասով ամբողջությամբ լուծել։ Հաջորդ տարի անցնելու ենք երկրորդ կարգի հաշմանդամության խնդիր ունեցողներին։ Համաձայնեցված է, խնդրում եմ հաստատել։ Շատ լավ, հարցեր,